Բադրեց սիրելի բարեկամներ, ինքնաճան աշման այսօրվա մեր հյուրն է ազգագրագետ գետ Հրանուշ Խաղացյանը։ Բադրեց դիկին Խաղացյան։ Ես շատ երկար սպասել եմ մեր հանդիպմանը, որովհետև այն ինչի մասին մենք այսօր, ես այսօր պլանավորել եմ ձեր հետ հարցազրույց անցկացնել, ինձ շատ արդիական է թվում, չնայած այն ինչ մասին խոսել ենք, ինքը շատ հին է։ Բայց որպեսզի մենք կարողանանք մեր ճանապարհից շատ չշեղվել, ազգային իմաստով եմ ասում, մեր ճանապարհից շատ չշեղվել, մենք առիթ ունենք երբեմն հետ նայել։ Ես հուսով եմ դուք այդ ինֆորմացիայի պակասը կլրացնեք, որ այսօր կա մեդիա դաշտում, որովհետև մեր աճող սերունդին, որ ես շատ եմ սիրում, շատ եմ գնահատում, կարծում եմ, որ երբեմն պետք է հետ նայել, տեսնել մենք ինչ ունենք և ինչ են կառուցել ու ինչի վրա։ Առաջի հարցը որ կուզենայի սկսեի, Տիգին Խաղացյան, դուք վերջի շրջանում զգում եք ինչ-որ վերաբերմունք լավ կամ վատ իմաստով ազգային ամեն ինչի, բառից սկսած մինչև երևույթների նկատմամբ, այն ինչ-որ վերաբերմունք ազգային, դուք ազգագրագետներով զգում եք ինչ-որ։ Գիտեք, պարոն Հակոբյան ջան, ես վերջերս եկել եմ մի շատ ինձ համար անակնկալ եզրակացության, այսինքն վերաբերում, այհիմա հենց այդ բառով սկսեմ, ես այդ բառով չէի, ինքս չէի գործածի, բայց լավ է, որ սկսում եք, զգում եմ արդյոք ես վերաբերմունք ազգային նկատմամբ, վերաբերմունք բառից սկսեմ, վստահ չեմ, որ մենք միշտ կարող ենք հստակ հասկանալ երևույթների ընթացքը, դրանք վերաբերմունք են, թե ոչ։ Եթե դուք հարցնեք, օրինակ, արդյոք ես տեսնում եմ կոնկրետ ենթադրենք ծրագրավորված վերաբերմունք, ում կողմից ծրագրավորված, իշխանության կողմից, քաղաքականության կողմից, հասարակության ինչ-որ խմբերի կամ ընդհանուր հանրային ընկալումների կողմից, ես դրանք կդասեի, կփորձեի այդտեղ տեսնել և այո և ոչ, բայց երբ որ դուք շատ ընդհանրական ասում եք վերաբերմունք, ես ասում եմ այո, և դա անհնար է չտեսնելը, բանն այն չի, որ չի ասի, որ դա ձևակերպված է, չի ասի, որ դա հստակեցված է, ինչ նկատի ունեն պետ ասելիս, բայց այո, մարդիկ մեծ մասամբ, ակիչ թե շատ ակտիվ մարդիկ, դուք գիտեք իմ մոտեցումը, դա իմը չի, գիտությանն է, եթե մի հասարակության մեջ 5-6% մարդկանց ակտիվ է, և ունի մտածողություն, և այդ մտածողության մեջ մի ինչ-որ ընդհանրություն, այո, այդ հասարակությունը կարող է այդ 5-6%, և այլ կերպ չի լինում, այդ հասարակություն զորաբար այդ 5-6%-ի հաշվին ունի մտածողության կերպ, սոցիումի կարգավորման իր ընկալումը, իր պատկերացումը և այլն։ Այո, ես այդ 5-6%-ի մի քիչ տարբեր, բայց փնտրտուք տեսնում եմ և տեսնում եմ նաև համոզմունքներ, դրանք երբեմն հակոտնյա են, մեկը մյուսին մերժող են, տեսնում եմ և բլուրովին ավանդական մեր մտածողությունից դուրս ակտիվ ընկալումներ և նույնիսկ քայլեր, տեսնում եմ նաև դրադեմ դիմադրություն, տեսնում եմ և պահպանողական, սովորական, պահպանողական դրական իմաստով դիմադրություն, և հարմարվողականություն, և տեսնում եմ այս բառը հիմա Հայաստանում շատ ոչ միանշանակ են կալվում, բայց ասեմ ինչպես ոչ ադեկվատ, բայց իրենց ադեկվատ համարող վերաբերմունք, և նաև փնտրտուք, այդ որ ասում են ազգային արժեք, հետ ինչ բան է, մարդիկ փորձում են իսկապես հասկանալ, այդ ազգային արժեքը քարացած բան է, որ միշտ պետք է բոլոր դարաշրջաններում ուղիղ գծով գնա, թե ազգային արժեքը կարող է ծնվել, ազգային արժեքը կարող է իրավիճակային լինել, իրավիճակային լուծումը նույնպես կարող է դառնալ ազգային արժեք, կարծում եմ, որ այո, Հայաստանում այս երևույթները շարունակում են մնալ և ակտուալ, և մարդկանց մտքերը զբաղեցնող, բայց նաև տեսնում եմ, որ մենք ապրում ենք այդպես արժեքային փոփոխությունների անցումային փուլ։ Դուք ձեր մասնագիտությամբ երևի եզակի մարդկանցից մեկն եք, որ խորությամբ տիրապետում է ազգագիտությանը և ընդհանրապես դրա գաղտնիքներին։ Դուք այսօր պետության մեջ, հիմա դասակարգ ենք արդեն, էլի, դուք այսօր պետության մեջ ձեզ պահանջվածում եք։ Նախ բաց հերցեք ուզում եմ հերքել ձեր ասածը, ես քչերից մեկը չեմ,
Մեզ մեր ազգագրագետներից մեկն եմ։ Եվ մենք բոլորս մոտավորապես նույնն ենք, եւ ընդհանուր առմամբ բացի թեմային տարբերությունները, հմտությունների իմաստով շատ էական տարբերություններ չունենք։ Երկրորդ, լավ, հիմա դառնամ որպես ազգագրագետ ինչ պետք է հարցը ինչ էր կոնկրետ հարցը։ Դուք պետության մեջ Այո, հսկայացնում հասկացա։ եք, հա՞, դուք Պահանջարկված պահանջարկում եք, զգում եմ արդյոք։ այո, Եթե ես իմ անձան հատականացնեմ, ես պետք է ասեմ, որ ես ոչ մի իշխանության կողմից ռեալ գործնական պահանջարկվածություն չեմ զգացել։ Երբեք։ Բայց ես երբեք նաև այդպիսի հարցադրում ինձ համար չեմ արել։ Ես ինքս գիտեմ իմ անելիքը եւ ես այդ անելիքը արտադրում եմ։ Արտադրում եմ գրքերով, խոսելով, մտքով, ելույթներով, ոչ անպայման իշխանության կողմից հրավիրված ելույթով։ Եվ միշտ որ դրանք տեսնում եմ, այդպես արձագանք ունեն, բայց երբեմն զգում եմ այդ արձագանքը, չեմ տեսնում, զգում եմ։ Ես կարող եի ասել, որ ոչ, ես պահանջարկված չեմ, բայց նախ մի կողմից սա ինձ համար մի քիչ երկրորդական է, մյուս կողմից ես պահանջարկված բառի տարողությունն եմ ուզում հասկանալ։ Ես գիտեմ, որ իմ ասելիքը լսարան ունի, ես գիտեմ, որ իմ անելիքը արձագանքվում է հանրային և հասարակական տարբեր խմբերի կողմից, դա հենց այն է, ինչ ես ուզում եմ։ Այս իմաստով ես ինձ պահանջարկված եմ զգում։ Շատ լավ։ Այո, ես ձեր հարցին այլ կերպ պատասխանեմ։ Ես կարծում եմ, որ նոր իշխանությունը Հայաստանի դեռ չի հստակեցրել թե անձնավորված, թե մտածողությամբ, թե շերտային ինքը ում պահանջը ունի։ Ես չգիտեմ, չգիտեմ, թե իրենք ում պահանջը ունեն։ Շատ բալ, իսկ դուք ազգագրագիտությունը որպես ինստիտուտ, դուք կարևորում եք պետական համակարգում, պետական կառուցվածք, պետական քաղաքականության մեջ, ընդհանրապես պետության զարգացման գործում, ինչ որ ձև կարևոր եք։ Ես լավ հարց է դա, մեր ազգագրագետների մեջ կա դիսկուսիա սրա շուրջ, վաղը բուն իմաստով։ Ես ղեկավարում եմ մի փոքր խումբ, որի անունը, խմբի անունը կիրառական ազգագրություն է։ Արդեն ինքնին այդ բառը նշանակում է, թե ես ինչքան կարևորում եմ։ Մենք կիրառական միտք ենք արտադրում, որը պետք է օգտագործվի, պետք է օգտագործվի քաղաքականության մեջ երկրի։ Ընդհանրապես գիտնականը սովորաբար կամ գիտությամբ զբաղվողը սովորաբար ինձ դերադասում է, որ իշխանությունը իրեն չվերաբերի, որտեղ իշխանության վերաբերմունքը գիտության, այն էլ հումանիտար գիտության նկատմամբ, դա միշտ ուղղորդում է նշանակում այդ գիտությանը, պատվեր է նշանակում այդ գիտությանը, գիտության քաղաքականացում է նշանակում։ Բայց պատկերացրեք, որ ցավոք մեր գիտությունը նույնպես անդրխորդային ավանդույթի բերումով զգալի չափով շարունակում է ինքնաքաղաքականացված մնալ։ Կա ինքնապատվեր, ինչ կարող ենք ասել, ինչը չէ, արժի արդյոք այս մասին ասել։ Սա ավելի շատ ինքնապատվերի, քան պետության կողմից կամ իշխանության կողմից ձևակերպված մի գրախոսություն, ցենզուրա է, ուզում եմ ասել, այդ ցենզուրան չկա, փոխարինը կա ինքնացենզուրան, և կա ցավոք մյուս կողմը, ես կրկնում եմ, այն գիտաշխատողների, գիտության զբաղողների շարքից, որոնք ճիշտ հակառակը գտնում են, որ իրենց արտադրանքը եւ իրենց աշխատանքը պետք է լինի, դա միայն տեխնիկական գիտություններում չէ, նաեւ հումանիտարում պետք է լինի մի արդյունք, որը երկրի եւ հասարակության համար որպես բարիք պետք է օգտագործվի, պետք է կիրառվի եւ պետք է մտնի նաեւ դա քաղաքականության մեջ։ Այսինքն այո, ես ուզում եմ ասել, որ մեր մեջ, նաև Հայաստանում կա այդպիսի չարտահայտված, չբարձրաձայնված, բայց կա այդպիսի ներքին բանավեճ։ Օրինակ, մեր կիրառական ազգագրության խումբը կամ այն, ինչով ես եմ զբաղվում, երբեմն մեր ազգագրագետների կողմից մի քիչ այդպես չասեմ արգելանքի չկա իհարկե, բայց որոշ դժկամության առաջացնում է, թե գիտությունը ինչ ինչու պիտի մտնի այդ խնդիրների մեջ։
Բայց մտնում է, մենք մտնում ենք, մենք վերլուծում ենք օրինակ Հայաստանում հասարակական նոր շերտերի ձևավորման ընթացքը։ Մենք տեսնում ենք այդտեղ եւ քաղաքական, եւ օրինաչափ հասարակության բնական զարգացման, տեսնում ենք բացասական կողմեր։ Բնական զարգացումն էլ ինչ-որ չափով քաղաքականության պրոդուկտ է, եւ այդտեղ շեղումներ են տեղի ունենում, որ կարող էր օրինակ ավելի հարթ ընթանալ, ավելի մարդասիրական ընթանալ, ավելի դրական արդյունքի բերել, եթե շտկումներով գնար, որը չի արվում, կամ հակառակ արվում է շատ կոպիտ ձևով։ Եվ այո, ես կարծում եմ, որ հումանիտար գիտությունը Հայաստանում իշխանությունների կողմից պահանջարկված չի հիմա, եւ պահանջարկված չի երկու իմաստով։ Նախ մի իմաստով լավ, շատ ուղղակիորեն քաղաքական պատվեր չկա այսպես գրել, կամ բայց մյուս կողմից վատ, որ այնուամենայնիվ այդ աշխատանքը կա, անհնար է առանց դրա, բայց այդ աշխատանքը ինքը համահարթեցված, բառը երևի վատ իմաստով են գալվում, ինքը չի կիրառվում։ Տեսեք, Հայաստան բազմաթիվ ծրագրերն են արվում, նույնիսկ եթե ոչ բացարձակ գիտության, բայց ինքը նախնական հետազոտություն պահանջում է, ես չեմ տեսնում դա։ Ես տեսնում եմ, որ մենք սովորաբար աշխատում էինք և հիմա էլ ենք աշխատում բազմաթիվ կառույցների հետ, որոնք ասենք ինչ-որ նույնիսկ ոչ պարտադիր ներդրողական, բայց նաև ներդրումային ինչ-որ ծրագիր ունեն։ Նրանք դաշտը հետազոտում են, նրանք ուզում են հասկանալ խնդիրները, չեմ տեսնում այդ բանը իշխանությունների կողմից։ Սա դասական գիտությունը չի, սրանք փոքր օրինաչափությունները հասկացող հետազոտական խնդիրներ են։ Չկա այդպիսի, իմ գնահատմամբ չկա այդպիսի բան։ Իկին Խարացյան, մեր հաղորդումը կոչվում է ինքնաճանաչում։ Դուք այդ ոլորտի, ահա, դուք ինչ ունեք այս առումով ասելու, ձեր գիտությունը պիտի նպաստի մեր ինքնաճանաչմանը, և ինչքանով է կարևոր ընդհանրապես ինքնաճանաչումը մեր երկրի համար, անձամբ մեր համար, մեր ապագայի համար, թեկուզ կներեք, նույն այդ ներդրողի համար պոտենցիալ, հա, որ ինքը պետք է գա, ինքը պետք է հասարակության մոդելը հասկանա, չէ՞, ձևակերպի ինչ-որ մի ձև։ Եթե մենք չենք վերլուծել, մենք չենք դրսևորում, մենք ինչ ենք առաջարկում։ Ես հիմա ճիշտ ու սխալ բառերից կխուսափեմ, ասենք այսպես, որ նա մեր դիմագիծը, ճիշտ այդ դիմագիծը, թե սխալ այդ դիմագիծը, դա դեռ թողնենք մի կողմ։ Այո, բայց ում հետ մենք գործ ունենք, պետք է հասկանա։ Անպայման։ Եվ դա կրկնում եմ, միայն տնտեսական ներդրման խնդիրը չի, ինչի սպասի, ինչ խութերի հանրային և ինչ կոնկրետ հարաբերությունների դեպքում, հա, կամ հակառակ ինչ դրական էֆեկտ, որ ճանապարհով գնա ավելի դրական էֆեկտ կունենա։ Տեսեք, կա աշխարհում մեր գիտության մեջ մի ամբողջ ուղղություն կա, որ կոչվում է, տերմինով ասեմ, ստերեոտիպեր։ Մենք չունենք մեր ինքնաստերեոտիպերի որևէ հետազոտական պրոդուկտ։ Ես բայց պետք է ասեմ ուրիշ բան, ես պետք է ասեմ, որ ինձ ծանոթ ստերեոտիպերի հետազոտությունների մեծ մասը, դրանք շատ դառնում են սուբյեկտիվ, ես դեռ համարյա չգիտեմ, քիչ թե շատ նորմալ հաջողված փորձ էթնոստերեոտիպային ներկայացման։ Մի մեծ պրոբլեմ կա այստեղ, մեր գիտությունը, կոնկրետ ազգագրությունը շատ օգտագործվել է զանազան կայսրությունների կողմից իրենց գաղութային քաղաքականություններում, և շարունակում է օգտագործվել։ Դա միայն նոր տարածքը յուրացնելիս նոր տարածքի էթնո հոգեբանությունը հետազոտելը չի, դա նույնպես է և գուցե մեծ ծավալ, դա ընդհանրապես նաև ինչպես հաղթահարել այդ բնակչության ոչ միայն դեմոկրատությունը, ինչպես ինտեգրել այդ բնակչությանը գաղթային մտածողության ու քաղաքականության։ Այո, իսկ դա կարող է լինել նաև ինքնապաշտպանության համար, եթե կա գաղութացնել, եթե գիտենք մեր թույլ և ուժեղ կողմերը, նշանակում է մենք կարող ենք նաև ինքնապաշտպանությունը մեծացնել, դիմադրողականությունը, չեմ հասկանում։ Այո, հիմա տեսեք, ես այստեղ վերջերս իմ գյուտերից մեկը ձեզ ասեմ, հետո կգնանք առաջ։ Օրինակ հենց հիմա էլ Հայաստանում շատ ինտենսիվ շարունակում է քննարկվել, վերջապես մենք ինչ ենք, ժողովուրդ ենք, թե ազգ ենք։ Վստահ եմ, երևի ձեր մտքով է։ Չէ, ես գիտեմ, եկ ինչ ենք։ Դուք ասեք, հետո ես ասեմ։
Չէ, դուք շարունակեք եք ձեզ, ես չեմ ուզում ձեզ միտքը կզեզ։ Խնդիրը նաև, որ երկուսն էլ բառ են, բայց այդ երկու բառն էլ որոշակի ընկալումներ ունեն, չէ՞, և այդ ընկալումները ձևավորել են հետազոտողները կամ մարդիկ, որոնք այդ բառերը օգտագործում են, այդ բառերի մեջ որոշ իմաստ են, չէ՞ դրել։ Հիմա ներկա պահին մենք բազմաթիվ հակասություններով ենք օգտագործում։ Ես օրինակ այս բանավեճի մեջ կամ ինքնափնտրտուքի մեջ չեմ կարողանում հասկանալ մարդը ինքը, որը փնտրում է, ինքը ազգի ներկայացուցիչ է, թե ժողովրդի ներկայացուցիչ է, կամ այդպես բարձրաձայն ասում է, մենք ազգ չենք դառնա, քանի դեռ էսպես ենք եւ այլն, ինքը ինչ է հասկանում ազգ ասելու։ Գիտեք, հենց էստեղ էլ կա հակասականություն։ Ну, он тема эс пахин ընդունված մոտեցումը նա է, որ ազգը դա պետականություն ունեցող էթնիկ միավորի առավել զարգացած տեսակն է, բայց ազգը դա տվյալ երկրի բոլոր քաղաքացիների համախումբն է։ Այս մտածողությամբ, օրինակ, հայ ժողովուրդը, որը սփյուռքում է ապրում, հայ ազգի մաս չի կարող լինել։ Չի կարող լինել։ Այս մտածողությամբ Հայաստանում եւ մենք հիմա այս պահին ընտրել ենք իրավականորեն, չնայած ձևակերպում չենք տվել, բայց իրավականորեն ընտրել ենք այդ տերմինի հենց պետական սկզբունքը։ Այսինքն, երբ որ ասենք հայ ազգ, դա պետք է ամբողջ հայ, իրեն հայ համարող մարդկանց համախումբը լինի, թե Հայաստանի բոլոր քաղաքացիները, որտեղ հայեր կան, քրդեր կան, եզդիներ կան, ռուսներ կան եւ այլն։ Ի վերջո տերմինի շուրջ պետք է պայմանավորվել, չէ՞։ Մենք այս պահին մենք չենք պայմանավորվել եւ օգտագործում ենք աչուձախ ինչպես պատահի, եւ կա հանրային վերապահողական վերաբերմունք նաեւ այդ բառի նկատմամբ, ընդ որում մեկ ունի պաթետիկ շատ բարձր ստատուսային վերաբերում, մենք ազգ չենք դառնա, քանի դեռ այսպիսին ենք։ Եվ կա մյուս հակառակը։ Հիմա տեսեք, քանի դեռ մենք այս տերմինը չենք յուրացրել հանրային ընկալման մեջ, բայց ինքը օգտագործում է նաև վարչական։ Մենք ունենք ազգային ժողով։ Դա ում ժողովն է։ Դա հայերի ժողովն է, թե Հայաստանի քաղաքացիների ժողովն է։ Պարզ է, որ դա Հայաստանի քաղաքացիներն են։ Մենք ենք կնտրում միայն Հայաստանի քաղաքացիները։ Այստեղից ազգ բառը ստանում է բոլորովին քաղաքացիների համախումբ իմաստը։ Մի բան, որը համարվում է, որ ֆրանսիական հեղափոխությունից հետո ֆրանսիացիները բերեցին որպես քաղաքակրթական մի մակարդակ, որովհետև նրանք քաղաքացին դարձրին առաջնային, մնացած բոլոր կրոն, էթնիկություն եւ այլ բոլորից ծածածկելով բերեցին քաղաքացու իրավունքը մեջտեղ եւ ազգային բառը այստեղից ստացավ քաղաքացիներին։ Տեսեք, ես ինչ եմ վերջերս, ինձ համար ֆանտաստիկ է սա։ Կարծում եմ եւս բոլորովին ուրիշ հարց փնտրելու եւս մեկ անգամ խորենացի եմ կարծում։ 5-րդ դարը։ Խնդրում եմ նկատի ունենաք։ Խորենացու գիրքը ավարտվում է 428 թվականի Հայաստանի պետականության վերջին անկմամբ եւ ասում է խորենացի։ Խորենացին շատ հստակ խոսում է ինչևէ, թե ովքեր են հայկազոնները Հայաստանում, դա հայկի սերունդն է։ Հետո եկել են Հայաստան, ովքեր հայ են, խոսում է եւ Պարթևների մասին, եւ Մամիկոնյանների, եւ Բագրատունիների, որոնք եկել են, նրանք հայկազոն չեն։ Եկել են, բայց նրանք հայ են։ Ինքը հստակ տարբերակումը տալիս է։ Բայց ամենաֆանտաստիկը, որը հայտնաբերում եմ, դա այն է, որ 428 թվականին ինքը վերջակետ դնելուց առաջ ասում է, այսպես ավարտվեց մեր ազգի պատմությունը։ Պարսի որ նա չգիտեմ։ Ես ուղղակի ուզում եմ ասել, մեր այս տերմինոլոգիական հստակեցումը կար 5-րդ դարում։ Մենք 5-րդ դարի ազգ բառի պետական իմաստով անկալումը ունեցել ենք, բայց մենք 21-րդ դարում դեռ վեճ ունենք ազգը ինչն է։ Սա ինձ համար ֆանտաստիկ է։ Այսինքն, մենք 1700 տարի դեռ միանշանակ չենք ընկալում բարերը, դրանք ամեն մի իրավիճակում այդ բարերին փորձում ենք այլ բովանդակություն հաղորդել, հարմարեցնել ինչ որ մի ստանդարտի, որը ինքը կասկածելի ստանդարտ է։ Ես դուզ ասեմ, օրինակ ֆրանսիական ազգպետություն, ազգային պետություն ինքը կասկածելի ստանդարտ է, որտեղ ակնհայտորեն Ֆրանսիայում
Հավասար բացարձակ բոլոր ամեն ինչից բարձր հավասարությունից հետո ի վերջո էթնիկական պետություն ենք, ֆրանսերեն լեզվի, ֆրանսական մշակույթի, ինքը թողեց բոլոր բրետոններին իր տարածքի, բոլոր կորսիկացիներին, բանն է, բոլորի համար ձևավորեց մի ֆրանսական մշակութային, ֆրանսական էթնիկական մշակութային, այդ բառերը չեն ասում, բայց արդյունքը դա է։ Եվ մենք հիմա դեռ տարակուսներ ու վախեր ունենք, թե ես մեր ստանդարտը կամ մեր պատկերացումը ինչ որ մի անորոշ դեռևս ոչ վերջնական հասկացված, բայց մեզ համար ստանդարտ համարվող տերմինի պետք է հարմարեցնենք։ Ես ուզում եմ ասել, սա մոտավորապես մի այնպիսի օրինակ է, որը ցույց է տալիս կաղապար և կաղապարի առազգականություն։ Կաղապարը դա պիտի առազգական չլինի։ Կաղապարը մեկ անգամ կաղապարը գիտեք, մեկ անգամ ինչ-որ ուրիշ ծանր բան, այս սրա մեջ պետք է տեղավորվեք։ Միթե ինքը առազգական է, մենք շատ շփոթ ունենք դեռ։ Մենք կարող ենք ունենալ կաղապարներ, որոնք անվրեպ միշտ կոնկրետ իրավիճակներում որպես վարք, որպես մտածողություն, որպես բառ, որպես մշակութային երևույթ շարունակական գնում են, և կարող են դրանք համալրվել նորերով, բայց երևի շատերը, մենք միակը չենք, երևի շատ ժողովուրդներ միշտ ունեն կասկածներ, արդյոք իրենք ընթացիկ են այն մի ստանդարտի, որին ընդունված է քաղաքակրթական որոշակի մակարդակ վերապահել, և փնտրտուք ունենք այդ ստանդարտի հետ հարաբերվելու։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ մենք ունենք ներքին և արտաքին խնդիր։ Արտաքին խնդիրը կարծում եմ նաև, որ մենք շատ վստահ չենք, թե մենք մեր համար պիտի ստեղծենք մի ինչ-որ բարիք, թե մենք պետք է միջազգային բարիքի, մենք դոնոր պետք է լինենք բարիքի, թե դոնոր, մենք պիտի շահագործենք ուրիշի դոնորությունը, ուրիշի ստեղծած բարիքը։ Այդ ես հիմա ձևակերպում եմ այդպես, բայց դուք հասկացաք խնդիրը։ Հասկացա, իսկ որտեղից ակնի դա։ Մենք ստեղծողը պետք է լինի, եւ մենք դա օգտագործենք, եւ մեր կենցաղում ուրախանանք, որ մենք այդ մակարդակ ունենք, թե մենք պետք է համաշխարհային ստեղծման մշակութային, նյութական, հոգեվոր, ինչ կասեք, այդ գանձարանին պիտի ներդրում ունենանք, եւ անընդհատ փնտրում ենք, թե մեզնից ով է հայ էթնոսի որ ներկայացիչը, ինչ արժեք է ստեղծում, որը կարող է միջազգային գանձարանում տեղավորվել, համարյա երբեք չենք փնտրում, թե մենք ինչ արժեք ենք ստեղծում, որը մեր ներքին գանձարանում, մեր ներքին մշակութային մակարդակում պետք է լրացուցիչ բարձրացնի մեզ, զարգացման մակարդակցից տա։ Դուք շեշտեցիք, որ մեզ ազգային այդ հետազոտությունը դիմագծի կարա շահագործվի և գաղութատիրոշ կողմից, դե, ուղտովելով թուլությունները։ Եվ հենց հիմա էլ արվում է, այսին ես նույնիսկ հաստատ գիտեմ, որ արվում է։ Շատ լավ, եթե կա թույն, ուրեմն պետք է լինի նաև հակաթույն, չէ, եթե կա թույլ կող, ուրեմն դա կարելի է ուժեղացնել, դա վերածել իմունիտետի, որպեսի այդ գաղութատերը չկարողանա այդ թույլ կետից, չէ, օգտվել, ճիշտ եմ հասկանում։ Տեսեք, հիմա ես նաև դրա հետ ասեցի, որ համարյա թե չկան, կամ գոնե ինձ այդպես հայտնի չեն, այն միանշանակ ընդունված վերջնական արդյունքներ, այդ էթնոստերոտիպային ամփոփումների, որոնցով կարող ենք ասել, որ ինքնավարեպ աշխատել են, այսինքն ինքը չի վերածվել համարյա օրենքի։ Սա բայց հարցի մի կողմ, ինչ որ երևույթներ, այնուամենայնիվ ինչ որ ստանդարտներ կան։ Ես համաձայն եմ ձեզ հետ, որ այո, եթե դուք գիտեք, որ դուք հետազոտության օբյեկտ եք, դուք կարող եք դառնալ նաև ինքները ձեզ հետազոտողը և հասկանալ, չէ՞։ Մի կողմից թվում է, որ օրինակ հայ ազգագրությունը համարյա ամբողջովին ինքն իրեն է հետազոտել, իդեպ խորհրդային շրջանում նույնիսկ դա համարյա քաղաքականություն էր, որ ազգային հանրապետությունները իրենք իրենց հետազոտական շրջանակից դուրս չգան։ Շատ քիչ կարող էր ազգային հանրապետությունը իրենից դուրս աշխարհ, իրենից դուրս ժողովուրդ, դա ռուսական ազգագրությանն էր վերապահված, որը պայմանական ԽՍՀՄ ընդհանուր էր անվանվում։ Ոնց որ քո շպիոններն ունենաս, քո ռազմետկեն ունենաս տարբեր ազգերի մեջ, հասկանալու համար։
Կարող եք նաև այդպես ասել, բայց դուք հավանաբար գիտեք, որ խորհրդային միությունում Ռուսաստանը շատ բաներ չուներ որպես հանրապետություն, որտեղ խորհրդայինը եւ ռուսական, օրինակ չկա ռուսական ազգային ակադեմիա, կար հայկական ակադեմիա, որտեղ խորհրդայինը դա նաև ռուսական է։ Մենք շատ քիչ ենք խոսում այդ մասին, բայց նրանք շատ խորհրդանշական են, այսինքն մենք ասում ենք ԽՍՀՄ դա կամ գոնե այդպես ենք մտածում, որ կամ այդպեսին էր մատուցումը երևույթը, որ խսում դա կայսրություն չի, հավասար պետությունների միավորում է հանրապետություն, բայց այդպես չէ, չէ՞, ռուսական, ռուսաստանյան ֆեդերացիան հավասար չէ մյուսների, նա ԽՍՀՄ էր, նրա բազմաթիվ վարչական, գիտական, արվեստի, այլ, օրինակ չկա ռուսական գրողների միություն, կան հայկական, ուզբեկական, ադրբեջանական, այդ ռուսական չկա, կա ԽՍՀՄ գրողների միությունը, և այլ այս կարգի բաներ, լավ, բայց սրանք երևույթներ են, որոնց հետ, գիտեք, այն ստալինիզմի բռնատիրության շրջանից սկսված բազմաթիվ բաներ այդ մարդիկ հաշտվում են, հետո այդ հաշտվելու երևույթի մեջ գալիս է, այսպես ասած, ըմբռնելու և հասկանալու նաև որոշակի հարաբերությունների ծիսականացում է տեղի ունենում։ Այդ ծիսականացված հարաբերությունների մեջ հաշտվողականության երևույթ է առաջանում։ Բայց հա թողնեմ, վերադառնամ, այո, նրան, թե մենք ինքներս իսկապես ինչպես կարող ենք մեզ հետազոտել, եթե այդքան հետազոտվել ենք։ Ինչ ենք մենք հետազոտել։ Մենք հետազոտել ենք, օրինակ, հայկական երկրագործական մշակույթ, անասնապահական մշակույթ, արհեստներ ուսումնասիրել ենք որպես մշակութային առանձին տարբեր, փորձել ենք հասկանալ առանձնահատկությունը, խորությունը, ժամկետը, տեսակը, մշակութային այլ ոլորտներում դրանց կիրառելիությունը, դրանցից մենք չենք քաղել էթնիկական նկարագրի վերաբերյալ որևէ ընդհանրացում, ամբողջացում, նույնիսկ եթե օրինակ քաղաքի մշակույթը, հա, այդպիսի երևույթ, քաղաքային մշակույթը, եթե այդպիսի ծավալուն հետազոտություններ էին, դրանք ԽՍՀՄ-ի պրերոգատիվան էին, այսինքն ռուսաստանյան ինստիտուտն էր հետազոտում Երևանի քաղաքային մշակույթի ընթացքը, ձևավորումը, հարցերը իրենք են ձևակերպել, մտնելով նոր շրջան, ինքնուրույն պետության շրջան, բազմաթիվ այլ հարավել եւս, չէ, երևի երկուսին վերաբերում, գիտությունների հետ միասին մեր գիտությունը շատ սուղ հնարավորությունների դաշտ մտավ, եւ ֆինանսական, եւ աշխատանքային, եւ այլն, և բազմաթիվ հարցեր, թեմաներ, որոնք քաղաքական չասված, չբարձրաձայնված, բայց ընդունված մոտեցումներով չէր կարելի, Հայաստան վերասկսեց գալ որպես նաև իրավունք և հնարավորություն է թեմաներին անդրադառնալ, բայց պատկերացրեք, քանակապես կրճատվում են մարդիկ, չկա ֆինանսավորում, բազմաթիվ հարցեր, որոնք հետաքրքիր են, կարևոր են, պետք են հենց հիմա են, առաջանում են, և դուք ստիպված պետք է ընտրություն կատարեք, որտեղ մարդ չկա, ռեսուրս չկա, նվազում են, չէ, բոլորս գնում ենք, մեր գիտեք արդեն մեր գիտության մեջ ինչ մեծ սերնդային խզում առաջացավ, մեր տարեցները շատ են, հիմա նոր երիտասարդները քիչ շատ, և գալիս են, և միջին շերտը համարյա շատ փոքր է, և կրկնում եմ, այո, դուք իրավացի եք, կարծում եմ, որ մենք վաղուց ունենք խնդիր ձևակերպելու, ընդհանրապես մեր էթնիկական վարքային մշակույթը ինքը միանգամյա հետազոտություն չի և չի կարող լինել, ինքը պետք է ընդհանուր շարունակական, մշտական, հետազոտական գործընթաց լինի։ Ես դրան եմ ուզում գալ, Տիկին Խաղաղապետյան, ձեր մասնակցությունը, ձեր ոլորտը ազգային անվտանգության մակարդակի ոլորտ է, այսինքն դուք ուսումնասիրում եք այն, ինչը գրավում են, որ այն, ինչը որ աշխարհն է գրավում, մարդուն, կամ հակառակը, կամ ինչը հեշտությամբ կարող է, հա, կարող է նաև ինքնիշխանության համար աշխատել, այո, դուք ազգային անվտանգության բարձրագույն մակարդակի վրա, կարևորության մակարդակի վրա դուք ոլորտ եք ներկայացնում, ես ուզում հասկանամ, դուք պահանջված եք որպես պետության կողմից, թե պետությունը չէր հասկացել, կամ միևնույնն է, ասենք, մեզ կգաղութացնեն, մեզ
կուծեն, հա, ասենք ուրիշ մշակույթների մեջ, մեզ հետ ինչ կլինի 10 տարի հետո, ինչ շարժեր կան, մենք որտեղից, որտեղ ենք այս հասարակական վարքագծի իմաստով, դուք մի ամբողջ արժեքավոր համակարգ եք ներկայացնում, որը եթե ճիշտ վերաբերվեն, հա, մեզ ճիշտ ուղղորդեն, հիմա ժողովրդից կվերածենք ազգի, մեր պատկերացումներն էլ կվերած Նորից ասում եմ։ Որից մտանք տերմինոլոգիայի դաշ։ Լավ, գոնե այդ այդ ինչպես ի բանը, հենց այդտեղ ինքնաճանաչման խնդիր կա։ Ինքնաճանաչման խնդիր կա, հենց այդտեղ էլ կա, մենք ով ենք, ինչ ենք ներկայացնում, մենք ուր ենք շարժվում, մենք նախնական զրույցում ասեցի, չէ՞, որ հիմարին միշտ թվում է, որ ինքը շարժվում է, ինքը գնում է առաջ։ Բայց վարչապետ ասեց, թե ինչ են ամ սուրճ են խմում, գալիս են սուրճ են խմում, տուն են գնում, եվ ոչինչ, հարցը սա չի, հարց նրա պատկերացումն է գիտական մշակույթի մասին, դա նշանակում ինքը տեղյակ չի, պարտադրի չոր ինքը տեղյակ լիներ, բայց կարծում եմ, որ այո, գիտության նախարարություն կար, որը պետք է նրան տեղեկացնի, բայց այլ թողնենք, սկզբունքորեն, այո, չկա այդպիսի ընկալում, թե գիտությունը ինչ ունի տալու պետության և իշխանության։ Երկուսն է, գիտեք, նախ իշխանությունը կարծեք, թե ինքը միայնակ է ուզում որոշել, թե պետությունը ինչ է և մարդկանց տարբեր խմբեր այդ երկրի ինչ են ուզում տալ և ինչ ունեն տալիք պետությանը։ Իրենք չեն, կարծում են, ոչ մի իշխանություն չհասկացա, որ իրենք չեն պետությունը։ Իրենք ընդամենը այդ պետության կառավարիչներն են և ամեն մեկը իր ժամկետ է, բայց պետություն և իշխանություն բառերը շատ նույնականացած են, այսինքն եթե օրինակ երբեմն դուք իշխանության հետ կապված մի որևէ դրական կամ բացասական բան եք ասում, ասում են պետությանն ես ասում, դե ինչ կապ ունի պետությունը, բայց սա թողնենք, վերադառնանք հիմա ձեր հարցին, այո, ցավոք սրտի գիտության նկատմամբ այդպիսի գիտությունը այս պահին և իրեն համար ձևով օգտագործելու մի ներքին մղում կա, նրանց ասել, որ դուք ես արեք, ես նույնիսկ էլ լավ կարգին չեմ տեսնում, բայց խնդիրը դա չի, ես օրինակ հիշում եմ, անձամբ ես վատ բան եմ արել, ես շատ տևական ուսումնասիրում եմ Հայաստանում օրինակ տոնական մշակույթը, իմ աղուցվա, ոչ մեն Հայաստանում, ես ընդհանրապես տոնական մշակույթ ուսումնասիրելով գալիս էին եզրակացության, որ դա շատ հզոր մշակութային գործոն է, որով կարող, և դրանք օգտագործվում են հատկապես խոշոր երկրների և այդ խնդիրը հասկացող երկրների կողմից, որոնք օրինակ ընդհանուր հուզական միասնականության դաշտ բերելու մարդկանց և դրական, և բացասական, և բողոքավոր, և հաշտվողական, և իր տեղը փնտրողների որոշակի հնարավորությունների դաշտ են ապահովում և դա կառավարման, այսինքն տոնը, տոնի կազմակերպումը և տոնը ինքը կառավարման հզոր միջոց է։ Եվ արժեքների, անդաժեշտ արժեքների ձևավորման, կարևորման։ Դրան դարնում անդրադառնում, որտև թիվ մեկը դա է, բայց նույնիսկ տնտեսական գործոն կարող է դառնալ, օրինակ երազում էի և նույնիսկ կարծում էի լուծումը գտել էի կամ գտել եմ, ինչպես օրինակ բրազիլական, վենետիկի, գերմանական կարնավալներին զուգահեռ կարող է Հայաստանը դառնալ կարնավալային կենտրոն։ Չեմ ուզում հիմա բարձրաձայնել, որտև շատ կարևորում եմ այդ գաղափարն ու խնդիրը, բայց կարծում եմ կա մի լուծում, թե ինչպես փոքր երկիրը կարող է դառնալ շատ մրցակից, այսինքն դա նաև տնտեսական իմաստով, որ ահռելի թվով մարդիկ գան, ինքը ինչպեսի հետաքրքրություն դառնա, որ ահռելի թվով մարդիկ գան մասնակցելու, որտև տոնը միշտ կրկնել եմ, հիմա էլ ասեմ,
Տունը դա միայն բան հանդիսատեսի բան չէ, մի համեր կազմակերպես ասես գնա իս համերգի նկատմամբ, որ հարգանք ունեմ։ Սա ուրիշ ուղղակի մշակույթ է։ Տոնը բա նախ եւ առաջ մասնակցություն է, ամեն մարդու մասնակցություն է, եւ հուզական, եւ ֆիզիկական անձային, եւ դերային մասնակցություն է։ Այսինքն մարդկային բազմաթիվ ցանկալի երևույթների պահանջարկի առաջացում է։ Ես այդ առաջարկով խոսել եմ միշտ բարձրաստիճան պաշտոնյաների հետ, բայց դե չեմ ստացել որևէ ընկալում, բայց շարունակում եմ այդ ուղղությամբ աշխատել։ Սա Շարունակ. մեկ օրինակ է, բայց ուզում եմ ասել, այո, այն որ մշակույթը իր ամենա արվեստը չէ միայն։ Արվեստը ես գիտեք, դիտարկում եմ որպես մշակույթի մեջ պրոֆեսիոնալ մշակույթ։ Այո, Իսկ մշակույթի լայն, մեծ ընդգրկումը, որը վարք է, մարդկային հարաբերություն է, ընտանեկան հարաբերություն է, իշխանություն, հասարակություն հարաբերություն է, քաղաքական մշակույթը, բոլոր տեսակ այդ մշակույթների համախումբը, այո, դրանք են բոլորը միասին, որպեսզի բերեն մեր քիչ տեսած ցանկալի տեսլականը։ Bir ամբողջ չգրված օրենքների համաստեղություն, Այո, գրված որոնք եւ չգրված նաև օրենքների փոխվում են։ Դա բավական ճկունվան է, համակետ, ինքը ոնց շատ փոխ, լավ այո, ժամանակի հետ հարթվում է և նաև ժառանգորդվում է։ Այստեղ շատ էական է, թե կա և այդ սելեկցիան, թե ինչն է ժառանգորդում, կա և քաղաքական սելեկցիան, ինչն է ուզում իշխանություն ժառանգել, և կա բնական սելեկցիան, որը մեկ այլ ճանապարհը գնալու է, մեկ այլ ռևոլյուցիան անցնելու է, փոփոխվելով անցնելու է։ Այսինքն մենք անխուսափելի այդ իրողության հետ գործ ունենք, ուզենք թե չուզենք գործ ունենք։ Հիմա ինչ չափով ենք տիրապետում այդ իրողության զարգացմանը, դա բոլորովին այլ խնդիր է։ Տիկին Խարությունյան, հասարակական վարքագիծը ուսումնասիրելով, այդ գործիքներ ունենալով հանդերձ, կանխատեսելով այդ հասարակության վարքագիծը, նրան կարելի է տանել իր կուտակած էներգիայով դեպի դրախտ եւ իր ուղղված կուտակած էներգիան ուղարկել եւ դժոխք։ Ճիշտ է, թե էներգիա է, ես Ատեգոր այո, եւ դեպի լավը, եւ դեպի զարգացում, եւ դեպի կործանում։ Դա ինքը Եվ լճացում, Եմ այո, եւ լճացում լավագույն դեպքում, դա ամենաանմեղն է։ Եթե հասարակությունում այս բանը դա վարքագիծը չի ուսումնասիրվում, հա, այսինքն խնդիր չկա դրած, ի՞նչ եմ ասում, դա բաց թողի թողված է, ոնց կլինի կլինի։ Ասա որ նախ այդպես չի, որ բացարձակ չի ուսումնասիրում, իհարկե առանձին դրվագներով, նույնիսկ եթե մենք անցալնենք ուսումնասիրում, օրինակ հասարակագույն բան ասեմ, ու մի խմբով անթատ ուսումնասիրում ենք ինչպես է հասարակություն իր կորուստներին վերաբերում, կամ տարբերակներ, եթե իշխանությունը այդ կորուստները մերժում է, եթե իշխանությունը ընդունում է հասարակ բան, օրինակ հիմա մենք հատկապես անկախացումից հետո ցեղասպանությունը որպես շատ մեծ կորուստային երևույթ արդեն քաղաքական ծիրում է եւ ընդհանուր առմամբ եւ հետազոտությունը եւ դրա հետ կապված խնդիրները որոշակի մի ընթացք ունեն։ Չի ասի, թե ունեն իսկապես արմատական եւ լուծում են, բայց ընթացք ունեն եւ իրենք չեն մերժվում իշխանության կողմից, բայց դեռ մինչեւ հիմա օրինակ ստալինիզմը որպես քաղաքական բռնության երևույթ Հայաստանում որևէ մենք անում ենք հետազոտություն, բայց ինքը չի ստանում ճանաչելիության մակարդակ, բայց մարդիկ շարունակում են, այսինքն մենք փորձում ենք տեսնել համայնքը, մարդը, մարդիկ իրենք ետանում են։ Հիմա որ տեսնեք, անվանենք դա հուշարձայնացում, այդ հուշարձայնացումը դա միայն ֆիզիկական հուշարձանը չի, բայց նաև դա է։ Հիմա խորհրդային տարին 60-ական, 70-ականների մինչև Անդրանիկի արձան էին դնում եւ այդ ընթացքում կռվում էին ոստիկանների դեմ, պատկերացրեք, գյուղը տնում ու ջանը, մի քանի գյուղ էր կան այդպես, ես հիմա մի տասնյակ ունեմ, Աշնակը եւ այլն, Գյումրիում կան, Շիրակում, ներողություն, ոչ Գյումրիում, մարդիկ դնում էին իրենց սիրելի կերպարը, որը խորհրդանիշ էր նաեւ ամբողջ մի զգայական եւ իրական իրողության խորհրդանիշ էր, որի մասին արգելված էր խոսել եւ իրենք դնում են այդ արձանը, ամբողջ պատմություններ կան։ Հիմա իշխանությունները ուղարկում են դա հեռացնելու,
Մարդիկ պահակ են կանգնում, բահերով, կլունգներով, եղաններով պայքարում են, երբեմն ոստիկանությունը հաղթանակում, երբեմն աղմուկը մեղմելու պատճառով, նպատակով, որտեղ ավելի շատ այդպես հանդուրժում են։ Կամաց կամաց սա ճանապարհ է հարթում։ Հիմա տեսեք, մենք ունենք գյուղեր, որ գնում ենք հուշարձանների շարքերը, հայկական մեծ պատերազմի հուշարձանը, կողքին ցեղասպանության, կողքին Ղարաբաղի զոհերի, հիմա երբեմն կողքին ստալինիզմի բռնությունների զոհերի։ Ոչ մեկը սա չի ուղղորդել, ոչ մի իշխանություն չի ասել, ոչ մի տեղ չի մշակվել։ Հիմա սա լավ է թե վատ է, սա էլ դեռ քննարկելիք նյութ է։ Բոլորովին տարբեր մակարդակների և տարբեր իրողությունների, բոլորը ուղղակի կոչվում են զոհեր։ Այդ զոհերը շատ տարբեր իրավիճակային զոհեր են, կան արդարություն և կա անարդարություն, սրանք բոլորը մի տարածքում են։ Սա էթնիկական վարք է, թե հարկադրյալ վարք է։ Ուզեն թե չուզեն այդպեսի, ես հիմա չեմ կարող ասել, այստեղ մենք ունենք, տեսեք, մեկ ուրիշ բան ասեմ, հենց նույն ցեղասպանության զոհերին։ Ես հավաքում եմ աշխարհում այդ զոհերին նվիրված հուշարձանները, և իմ հետազոտությունները արդեն ցույց են տալիս, որ օրինակ մինչև 70-ական թվականները համարյա ամեն տեղ, ամբողջ աշխարհում այդ հուշարձանները ունեին աշխարհին հայտնելիք համարյա բան չունեին, բազմաթիվ հուշարձաններ կային, բայց կամ ենդեղ գրացա մի բան 1915, ոտար մարդ ա գալիս նայում, մի հատ քարա, խաչ քարա, մի որևէ պատկերա, ու գրացա 1000 ինչ, ինչ 1915, կամ երբեմն գրացա ցեղասպանության զոհերի հիշատակին, ինչ ցեղասպանություն որտեղ։ Երրորդը, մեծ մասը դրանց 80-90%-ը հայերեն լեզվով ա Հայաստանից դուրս, Լեհաստանում, Բուլղարիայում, Ամերիկայում, Ֆրանսիայում, Իրանում, աշխարհում, բացի հայ, այսինքն մենք մեր ցավը միշտ մեզ էինք պատմում, մեր պրոբլեմը միշտ մեզ էինք պատմում, մենք արտաքին աշխարհի հետ հաղորդակցվելու ճանապարհ գտնելու խնդիր ունենք։ Ուրեմն մենք հատվյալ դեպքում Հայաստանը չի, մենք հատվյալ դեպքում հայությունն է, բայց մենք տվյալ դեպքում աշխարհին հաղորդակցվելու խնդիր ունենք։ Այ հիմա դուք նոր ինձ ասում եք գիտություն և իշխանություն, ինչպես է վերաբերվում գիտությանը։ Այ նոր միտքս եկավ, ձեզ պատմեմ։ Ես ուրիշ շատերը, բայց ես մի 10 տարի Թուրքիայի տարածքում Թուրքիայի գավառներում մնացած հայերի հետազոտությունների անում, դրանք շատ տարբեր են, քրիստոնյա մնացած ինքնությունը պահած, դե տարբեր իսլամացած, քրդացած, արաբացած, իսլամացած, թուրքացած, սրանք շատ տարբեր շերտեր են, շատ տարբեր են իրենց ամբողջ անցյալով, իրենց հենց ներքին հաղորդակցությամբ, այդ հաղորդակցության առկայությամբ կամ բացակայությամբ, վախենալով եւ այլ, կամ չվախենալով եւ այլ։ Մի խնդիրա, որ մեզ շատ պետք է հասկանալ, հրատարակումներ կան արդեն շատերի, նաև իմ, ես ինքս շատախոս մարդ եմ և այդ մասին նաև շատ բարձրաձայն խոսում եմ տարբեր տեղում, երբեք որևէ ուշադրություն ոչ ազգային անվտանգության մարմիններից, ոչ արտգործնախարարությունից ես չեմ տեսել այս կարգի խնդիրների նկատմամբ, անկեղծորեն ձեզ խոստով անում։ Ի խաղացան, ես չգիտեմ դուք ոչքանով եք դրան այդ թեմային անադարձել, օրինակ վերջի իմ ուսումնասիրությունները, ես ստիպած ես եմ սկսել իմ ուսումնասիրությունները անել։ Մի հետ քանի ապրում եմ, պիտի ուսումնասիրեմ։ Այո, ես ընդհանուր վարկագծի համար, երբ որ ես ուսումնասիրում եի Ստալինի մեթոդաբանությունը, ինքը ինչպես է ընտրում զոհերին, մարդկանց մոտ կարծիք կա, որ Ստալինը ուղղակի ասում էր, այսքան մարդ գնդակահարեք եւ վերջ։ Էդ է ցին շի, նա ընտրողաբար, նա ուներ կատեգորիա, ում պետքա գնդակահարել, ու այդ կատեգորիան, ինքը այդ կատեգորիաները ինքը վերցրել էր իր այդ իրենց ազգագրագիտությանը չակերտավորած, որոնք ուսումնասիրել էին մարդ տեսակը, դրա վարքագիծը, դա պոտենցիալ վարքագիծը, ինչ որ պարագաներում, ու ինքն ուներ շատ հրստակ շերտ, ում պետք էր գնդակահարել, եւ այդ Լենինգրադի բլոկադան, շատերը գիտեն այդ ուղղակի իր փնտրությունն էր, որ ինքը Լենինգրադը թողել էր,
Հա։ Ուղղակի իր նախընտրած գնդակահարելու մեծամասնությունը տոկոսային հարաբերությունով ապրում է դենս պիցերով, պիցերից էր գալի այդ վարկագիծը։ Դա ինքը ուներ պիցերյան վարկագիծ։ Գուցե Մտածելա դուք եք կարող եւ եք այդպես դասակարգել, ես անկասկացը, որ դրանք միայն քանակություն չէին, այսինքն ում աքսորել, ում գնդակահարելը և այլն, կատեգորիաներ էին, բայց այդ կատեգորիաները բավական պայմանական էին։ Հիմա տեսեք, դուք կարող եք նաև տեսնել մոտ 50,000 մարդ այսպես կոչված ստալինյան ցուցակներով են պատժվել, կա այդպիսի բան, այսինքն մարդկանց նախապես ցուցակները կազմում էին, օրինակ ես վերջերս Հայաստան վերաբերող այդ ցուցակների հետ էի աշխատում, ասենք մի 50 մարդ, 100 մարդ անունները գրած է, ուղարկում էր ԿԳԲ-ն, ուղարկում էր ժամանակ ՆԳԺԿ-ն էր, ՆԿՎԴ-ն էր, ուղարկում էր Ստալինին, քաղբյուրոյի մի 4-5 անդամ պապկայի վրա ստորագրում էին, որ իրենք դեմ չեն կամ կողմ են, այսինքն այսքան մարդ առաջին կատեգորիա, դա գնդակահարություն էր, ասենք մի 100 մարդ, ենթադրենք մի 40 մարդ, երկրորդ կատեգորիա, դա 10 տարի ազատազրկումն էր, ու շատ լավ հետազոտողները հետազոտել են այդ նյութերը, և այո, այնտեղ ցույց են տալիս, թե իսկապես հասարակական որ կատեգորիայի մարդիկ են, մեծ մասը դրանք ակնհայտ են, շերտերը, թիրախները, խմբերը, իհարկե դրանք պատահական չեն, և դա ապագա ուսումնասիրված է։ Ոչ այո, հիմա հարցս ինչին եմ ուզում բերեմ, հարցս ինչին եմ բերում, երբ որ հետազոտություն կան նման, գաղութատերը թշնամին, ով որ որոշել է այդ հարցերը լուծի, ինքը ընտրում է թիրախին, վերացում է, մաքրում է, կաշառում է կամ չգիտեմ, տարբեր ձևեր կան, հա, և ասում է իր գործին, մեր վարքագիծը ես որ վերեմ լուծում վերջի 30 տարվա մեջ, մի շատ բանը տեսակերպվող սովորություն մեր ընդհանուր վարքագծի մեջ, որը ես ձևակերպեցի այսպես, մենք հանդուրժող ենք մեր թշնամու նկատմամբ, մենք պատժող ժողովուրդ չենք, և քանի որ մենք պատժող ժողովուրդ չենք, որ ենթադրում է լավ էս էլ կներեն, լավ սա էլ կներեն, լավ սա էլ կմոռանան, դամա ես իմ ցուցակը գիտեք, չէ՞, ես էլ ուտեմ ցուցակ ունեմ, գրում իմ ցուցակը, և բոլոր կետերը նշել, արդեն մի քանի 100-ը, 700-ը մասը, և այնտեղ մի հատ տող կա, որ բոլորը վստահ են, որ ժողովրդի հիշողությունը կարճ է, ու մեր լեքսիկոնի մեջ սա կա, ժողովրդի հիշողությունը կարճ է, ոչ թե կարճ է, ոչ թե նա մոռանում է, նա ուղղակի հանդուրժում է, նա ուղղակի դնում է միկում, ժողովուրդս պատժող չի։ Ինչ եմ եկել այդ հետաքրքրության, վերջի 30 տարվա մեջ մեր մոտ եղան հրեշային իրադարձություններ, տեսնում, մեր ժողովուրդը ինքնապատժելու ոչ մի, միակ դեպքը, որ արձանագրվեց, ոչ թե դա պատիժ էր, դա ապստամբություն էր ուղղակի կանխելու հերթական 16 թվի մեր ստացնածրերի ապստամբությունը, սա միակ դեպքն է գրանցվել, մենք ոչ մի պատժի դեպք մեր այս նոր պատմության մեջ չունենք, չնայած մեր նկատմամբ, մեր իսկ ձեռքով, մեր ասում հայերի, հա, մեջ ապրողների ձեռքով եղել են հրեշավոր դավադրություններ։ Հիմա սա ուսումնասիրություն, եթե ես ինքս կարողացել եմ հասկանալ, որ մենք պատժող ժողովուրդ չենք, եւ դու կարաս ամենամեծ վատությունը անես, ու շատ կարճ ժամանակ հետո գաս նորից այդ նույն տարածքում ապրես, եւ ոչինչ քեզ չի սպառնում։ Դուք նման վարքագիծ նկատել եք, թե ոչ, եթե նման վարքագիծ ունենք, նշանակում է մեր թշնամիները մեր հետ խնդիր չունեն, դրանք կարող են իրենց ամեն ինչ թույլ տան, ու շատ որոշակի ժամանակ հետո սրբի դեմքով, հրեշտակի դեմքով կանեն մեր հետ, մեր հացը կիսեն։ Ոչ միայն, համաձայն եմ ցավոք ձեզ հետ, ես միայն մի բառի հետ համաձայն չեմ, եւ հիմա կասեմ որն է, բայց նաեւ որոշ ուսումնասիրություն կա դրա հետ կապված։ Բառը, որ ես համաձայն չեմ, որ դուք ասում եք, մեր ժողովուրդը պատժել չգիտի, չկա այդպիսի բան, որ ժողովուրդը մի որպես համընդհանուր զանգված կամ մի համընդհանուր երևույթ գնա եւ պատժի, պատիժն է, ինչպես եւ մնացած երևույթները, դրանք շատ կոնկրետ փոքր մարդկանց աշխատանք են։ Օրինակ, թվում էր, որ ցեղասպանությունից հետո ստեղծվեց նեմեսիս գործողությունների ծրագիրը, որը պատժիչ էր, փոքրաթիվ մարդկանց խումբ էր, շատ փոքրաթիվ մարդկանց խումբ էր, լավ, եթե պատժիչ չի, չէ, ես հիմա դրա պահանջարկ կարողանում է ներկայացնել ժողովուրդը, ես ուզում եմ գալ դրան, որ եւ միանալ ձեզ,
որ այո, բացրելու կամ ավելի շատ բաժեր բարթոնը ներելու հակումը, մոռանալու հակումը շատ մեծ է։ Եվ բոլորովին պատահական չի, բոլորովին պատահական չի, որ աշխարհում, ամբողջ աշխարհում համարյա մի տենցալի կանցավ, երբ որ թուրքերը սկսել էին մտավորականության մեխում, սկսել էր ստորագրահավաք սկսել հայերից ներողություն խնդրելու։ Ես միտումնավոր և դիտավորյալ, ինքս ինձ համար այդ խնդիրը ձևակերպեցի, հասկանամ, ներելու երևույթ կարող է լինել հայոց մեջ։ Մարդիկ ասում են, ներեցեք մեզ։ Հիմա թե այդ ասողը ինչն է հասկանում, ինչ է ներել, դա դեռ հարցի մի կողմ է։ Մյուս կողմն էլ ներող կողմը ով պետք է լինի և ինչը պիտի ների և ինչպես պիտի ների։ Ես հենց այնպես բառեր չեն, էլի։ Նա ասեց, ես 50,000 մարդ հավաքեցի, ասեց, ես ներքան էլ չէ, բայց կարևոր չէ, թիվն էլ կարևոր չէ, եկեք մեզ ներեք։ Կարծում եմ նույնիսկ այնտեղ կային մարդիկ, որ անելանելիությունից էին այդ ասում, որտեվ եկեք մեզ ներեքը իրենց թվում էր, որ պետք է աշխարհից հանի թուրքը, մարդասպանը բառը։ Մի կողմից ես կարծում եմ, որ դա պետք է ուղղված լինի թուրքական իշխանությանը, որովհետև հայ ցեղասպանության խնդիրը չի կարելի ժողովրդի, ընդհանրապես որևէ ցեղասպանության խնդիր չի կարելի ժողովրդի վրա դնել, դա սովորաբար ցեղասպանություն, դա իշխանության վարք է, իշխանության նախաձեռնություն է, իշխանության հրահրում, թողտվություն, կազմակերպում և այլն։ Քանի դեռ թուրքական իշխանությունները դա չեն հասկացել կամ չեն ուզում թուրքական իշխանության վրա վերցնել, ցույց տալ իրավունքը, դա մնալու է թուրք ժողովրդի վրա։ Հիմա այս պահին ոչ մեկ չի ասում, գերմանացիներն են հրեաներին սպանել, չի ասում են, ֆաշիստներն են արել, նացիստներն են արել, որտեվ խնդիրը հստակեցված հրեաների համար դրանք բոլորը գերմանացին, բայց աշխարհի համար այդպես չի։ Հիմա աշխարհի համար հայոց ցեղասպանությունը թուրքի հարց է, Օսմանյան կայսրության հարց չի, Քեմալ Աթաթուրքի իշխանության հարց չի։ Եվ թուրք ժողովուրդ այդ խարանը հավերժ պիտի կրի, ինքը պիտի պատանդ լինի, որպես էթնիկական միավոր, ինքը, որ դա մենք չէ, հայերը չէ, որ այդ խնդիրը դնում են, դա թուրքերն են դնում, նրանով, որքանով այդ ցեղասպանության բեռը, վերջի վերջում, նույնիսկ եթե կուզեք, թուրք ժողովուրդը մինիմալ է մասնակցել դրան, մասնակցել է քուրդ ժողովուրդը, որտեղ հայերի ապրած տարածքում քրդեր էին ապրում։ Քրդերն մեծացած։